Kristallayn, Hamovjur, Patmakan Aghpyurits. Կարող է ոստիկանությունը իրավաչափ գործել այսօր։ Խնդրում եմ ոչ մի հարց մի տվեք, ոչ մի հարցի չենք պատասխանում։ Եթե բաներ կա, որ իրավաչափ չեն լինի, ծառայողական քննություն կընթանա, կպարզեն։ Կադրերը կա, թե ինչպես է պատգամավոր Աշոտ Սիմոնյանին հարվածում, հայհոյում, մի ամբողջ ոտքի տակ ցած տրորում։ Ծառայողական քննությունը նշանակում է, որ կարող է օբյեկտիվ գնահատական տալ իրիսկ ոստիկանի գործողությունների։ Վարույթի շրջանակներում վարույթ է հարուցվելու։ Որոշում կա ոստիկանը նախորդ շարժումների ժամանակ են քաղաքացիներին ծեծել է։ Լավ, թողեք դրա ժամանակ, նա հիմա։ Ո՞նց ժամանակ։ Ծառայություն ենք իրականացնում։ Ծառայությունը իրականացնում եւ այս ծառայության ոստիկան։ Ոչ, իշխանություն, քաղաքական իշխանության հրահանգով է գործում ոստիկանը։ Չկա նման բան, ոստիկանությունը իր գործառույթն է կատարում։ Այդ դեպքում ինչի համար են դիմադիր падգամավորների յետևից մի ամբողջ հատուկ նշանակության գումարտակի զույն ծառայողներ գնի։ Ես չեմ ուզում հիմա ասել, լավ, մի հատ տենանք, եթե ինչ-որ բան եղե, ինչի՞ց է եղել։ Ուզում եմ ասել, դուք կողմ եք, որ падգամավորը մեր քրֆի ոստիկանին։ Բայց դուք տեսեք, դուք կողմ եք, որ մերա քրֆում չի կարելի, էլի այ ժողովուրդ։ Հասկացանք, չի կարելի քրֆում տալ, դա չի կարելի, չէ՞։ Դե չեմ ուզում, ես ուզում եմ ծառայական քննությունը եւ վարույթը կպարզի։ Մեղավորներ կլինեն, կպատժվեն իհարկե։ Ոստիկանը բերման ենթարկելիս հայհոյում նվաստացնում սեռական բնույթի այլ լանդակ հայհոյանքներ է տալիս քաղաքացին։ Բոլոր տարիները դա չեմ պատժում։ Դե հիմա, ի՞նչ եք ասում։ Կասեն, թողեք, հիմա դրա ժամանակը չի լինի։ Չեն ազատվել ծառայությունից, պանովանի։ Ազատվողներ ունենք։ Մենք կարող ենք ազատվողներ ունենք, չեմ կարող ասել, հատուկ կգա դրա համար կասենք մի օր։ Մեր օրենսդիր մարմնի ներկայացուցչին ծեծի են ենթարկել։ Կարող ենք պահանջել, որպեսզի պատասխանատվության ենթարկվեն այդ ոստիկանները։ Մեղավորները պատժվելու են, իհարկե։ Կանայության մեջ են հիմա իրենք։ Դե հիմա այս իրավիճակը ի՞նչ է կուզում, քնություն չի եղել դեռ։ Պատգամավոր ծեծելուց հետո ծառայությունից չի։ Համբերեք, համբերեք կլսեք։ Ժողովրդավար երկրի ոստիկանությանը բնորոշ պատկեր է սա։ Բարեփոխված ոստիկանությունը սա է։ Բարեփոխված ոստիկանությունը չի կարելի ասեք, այն բեմին կանգնող մարդը ամբաղ զամբաղ խոսա, դու այդ Փարաջանու խաչը հանի նոր խոսա։ Ինչ է խոսել։ Բերեք եղավ, չի կարելի միակողմանի նայել։ Թող չափի մեջ լինի, նորից եմ ասում, Տեր հայրը։ Թող չափի մեջ պահի իրան, չի կարելի։ Կոնկրետ գործողությունների մասին շատ գործողությունների հետ կապված հաշվի ենք առնում, որ մենք եկեղեցականների մեջ շատ ընկերներ ունենք, սրբազանների մեջ, Տեր հայրերի մեջ, չգիտեմ, բոլորից լիք ընկերներ ունենք, ում հետ այսօր էլ ողջագուրվում ենք, մերոնք են, ուրիշ մարդ չեն, բայց ամեն մարդ թող իր գործով զբաղվի եւ իր չափը իմանա։ Որ միկրոֆոնը վերցնումա ձեռը, թող չվիրավորի ոչ մեկին, ոչ մեկ իրան իրավունք չի տվել։ Ոստիկանության աշխատողներին ա վիրավորում, առաջին օրվանից վիրավորում ա։ Ես չեմ կրկնելու իր խոսքերը, ամեն մեկի այսօր ինքը ամեն մեկա դառը իմ համար։ Իր ամբաղ զամբաղ խոսալով թող չափը ճանաչի։ Խնդրում եմ, թող ինքը խաշլամա ու դու մարի մի ասա։ Խաշլամ։ Լավ, ժողովուրդ, թողեք էլի այդ այդ։ Ես ներեգություն մի տաս։ Շատ մտերիմ։ Այժմ հեղինակություն չի կարելի լինել։ Ինքը այսօր փորձում է այժմ հեղինակություն լինել։ Ինքը էժանա, էժանա պահում իրան, չեմ ուզում վատ բաներ ասել, բավարարվում ենք դրանով։ Եթե ոստիկանների մեջ, ոստիկանների արարքում ինչ որ սխալներ կլնեն, կլինի պատասխանատվության ենթարկելու անց, հաստատ պատասխանատվության կենթարկվի։ Հաջորդ անգամ կասեմ։ Պարոն, այս այն նույն ոստիկանները։ Եկեք ժողովուրդ, թողեք, էլի։ Ոստիկանները նույնն են։ Լավ, հասկացանք, հələ պետք է պարզենք։ Դինամո Մարզադալիճի դիմաց Կարմիր Բերետավորների Վաշտերի հրամանատարներ Արթուր Ղազարյանը եւ Գևորգ Մկրտչյանը ծեծի ենթարկել քաղաքացիներին, ծառայողական է նշանակվել եւ կարճվել է։ Նրանք պատասխանատվության չեն ենթարկել։ Ես մի քանի անգամ ասել եմ, մեծ հարգանք ունեմ լրագրողների նկատմամբ, սիրում, հարգում եմ ձեզ, բայց միակողմանի մի, մի հատ մտածեք նույն կերպ տվյալ մարդուն այդ, չգիտեմ, տվյալ մարդուն, ասում եմ, իր այդ Փարաջան եւ Խաչը, Փարաջան ու Խաչը բոլորը հարգում են, բայց դա իրան թույլ չի տալի, որ չափը անցնի իրա, թող չափը չանցնի, ասում եմ,
եւ Էջ Միածնում եւ մնացած տեղերում լիքը մեծ հարգանքի արժանի մենք ունենք, ում հետ ընկերություն ենք անում։ Մեր հարազատներն են, հարգանքի են արժանի։ Մենք խաչ հարգող, չգիտեմ, տիրոջը հավատացող մարդիկ ենք բոլորս։ Չէ։ Ուրեմ զգուշացրեք, դուք եկեք միակողմանի, հիմա ոստիկանությանն եք մեղադրում, ոստիկանության Խնդրում եմ, դատապարտեք, որպեսզի մարդիկ չիմանան հակաօրինական։ Եթե եթե ոստիկանության կողմից կա սխալ արված, պատժելու ենթակը, պատժվելու են ծառայական քննության արդյունքներում, դա չի լինում փողոցում որոշում կայացրին, գնում ենք այդ փողոցը փակենք կամ այն փողոցը, ծառայական քննության արդյունքներով դա պետք է լինի, պետք է վարույթի վարույթով դիմացնում նրանց գործողությունները, թողեք դրա մասին հիմա չեմ ուզում խոսալ, ունենք ներքին անվտանգության վարչություն, հակակորուպցիա կզբաղվի։ Դե որ այդ ծառայողական քննությունները ընդամենը իրականացվում ու փակվում գնալու է։ Ես ձեզ խնդրում եմ, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, մի քանի հարց գնացեք։ Փարաջայով մարդուն տվեք։ Սրբազանին էլ եք հարցեր ուղում, նայեք իրականական գործը։ Երեք չհրաժարվավ սրբազան այդ մարդը։ Եկեղեցական կառավարություն, եկեղեցին։ Ես չեմ ուզում դրա, ինքը իմ համար սրբազան չի, ես լիքը սրբազան ընկերներ ունեմ։ Ես հա մի գուցե, բայց ես լիքը սրբազան ընկերներ ներեգություն ու չեմ կարող ասեմ իր ասածը